Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն նախորդ անգամ խոսել էինք, մենք սկսում ենք մի նոր շարք high-tech talks-ի, high-tech զրույցների եւ սա կապված է իհարկե նաեւ կորոնավիրուսի տարածման հետ եւ մենք ուզում ենք քաջալերել մեր քաղաքացիներին, այն քաղաքացիներին, որոնք հատկապես այս առաջնային հարվածի գոտում են աշխատանքի կորցնելու կամ պարապորտի առումով քաջալերել, որպեսզի իրենք նոր գիտելիքներ ստանան եւ հնարավորություն ունենան տեղափոխվելու այլ ոլորտներ, մասնավորապես տեխնոլոգիական ոլորտ, նոր լեզուներ սովորել, նոր հնարավորություններ ստանալ։ Այսպիսով մենք այսօր իհարկե լավ լուրեր ունենք, ինչպես վարչապետը հայտարարեց, այսօր մենք նոր հայտնաբերված դեպքերը ավելի քիչ են եղել, քան բուժվածները եւ հուսով ենք, որ այս տենդենսը կշարունակվի։ Նաև ես այս առիթը օգտագործելով ուզում եմ շնորհավորել մեր գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, մայրիկներին, տատիկներին, կանանց, փոքրիկներին մայրության եւ գեղեցկության տոնի առիթով եւ մաղթել ամենաթանկագին առողջություն եւ իհարկե երջանկություն։ Այսօր մենք հյուրընկալել ենք դոկտոր Երվանդ Զորյանին, Սինոպսիս Հայաստանի նախագահին, ինչպես նաև հայկական բարեգործական ընդհանուր միության բորդի անդամ եւ բազմաթիվ հրաշալի ծրագրերի իրականացման այսպես առաջնորդ եւ պարզապես հրաշալի մարդ Երվանդ Զորյանին։ Պարոն Զորյանը մեզ միացել է Սիլիկոնյան հովտից։ Պարոն Զորյան, ինչպես է ձեզ մոտ իրավիճակը, ոնց եք ձեզ զգում եւ ինչ նորություններ ունենք օվկիանոսի այդ ափին։ Շատ լավ, շնորհակալ եմ նախ պարոն Աշակյան, շատ շնորհակալ եմ այս հրավերին եւ հատկապես այս նախաձեռնության համար։ Այս նախաձեռնությունը նորարարություն է, դուք նորարարության մեջ եղած եք միշտ եւ այ օրվա հետ գաբվելը անհրաժեշտ բան է բոլորիս համար։ Ամենք սկաբրինք այս ադասովոր պայմաններում մեջը եւ պետք է մեր մաքսիմում անենք, լավագույնը անենք, որ մեր յանքը սովորականի ամենամոդը դարձնենք։ Նույն գումյանամ ցես շնորհավորելու մեր իքագանսերը, մեր մայրերը, բոլոր հայ մայրերը, որոնք մեր հետ եղած են եւ մեզի օգտակար եղած են մեր տարերու պատմության ընթացքին։ Շնորհակալ եմ այդ համար։ Սիլիկոնյան հովիտի մեջ մենք ցեզի բես այս ճգնաժամի մեջ կապրենք։ Մենք արդեն 3 շաբաթեն ավելի է որ դուներում մեջ ենք աշխատենք, ես գրասենյակս բոնսե, բոս պայպախտապար շաբաթված եմ տեխնոլոգի լավագույն ծևերով, որովհետեւ գնամ իմ առօրյաս ընել։ Գիտեք, մենք արդեն ժամանակ ունեի վեր, որ hybrid աշխարհի մեջ կապրենք։ Մեր ֆիզիկական աշխարհը եւ virtual աշխարհը իրարու հետ որոշ բալանս ունի, որոշ հավասարակշռություն ունի։ Virtual աշխարհի մեջ շատ բան կնենք, մեր ամենօրյա կոզի մեջ, մեր ամենօրյա գյանքի մեջ, բայց այս շրջանին գազեմ քիչիկ ավելի մեր virtual աշխարհի ուժի տանք եւ ֆիզիկական աշխարհի մեջ մեր ներիկները պիտի բացեցնենք, քանի որ այս մեգուսացումը, ինքնամեգուսացումը անհրաժեշտ բան է։ Մինչեւ որ բադվաստը կգտնվի, մինչեւ որ ծևով մաս համաճարակին կոնտրոլ կրնակնեն, ստիվազենք մենք մեր բնական կյանքի ծևը փոխել, ավելի շատ virtual բաներ անելով։ Այդտեն այսօր մենք շատ բաներ ունենք virtual գերբով եւ ադիգա տեխնոլոգի կբալդիկ, չէ՞։ Տեխնոլոգին մեզի նովերմն է, որ դասնյակ դարիները իվեր քիչ կհարաճանա եւ գուզի գուտա շատ թիրություններ։ Մեր կյանքի բոլոր թիրությունները ադով եկած են։ Մենք այսօր ոչ թե միայն խաղեր կխաղանք, այլ քնումներ գնենք, ոչ թե միայն գնանք մեր մեդիա հետևիլ լուրերուն, նորություններուն, հետևիլ տեսակավոր մշակութային այլ հայդակներուն, այլ նույնպես գնանք լուսությունը ստանալ online միջոցներով։ Գնանք medicine դնել այսօր online միջոցներով։ Շատերս ոմանք մեզ չէին նախադասել, որ ասկան արագ գնանք virtual-ը որտեքրել։ Բայց այս մի քանի շաբաթվա մեջ դա պետք է տեսանք։ Ես իմ ընտանիքիս մեջ դիգենս բժշկության մեջ օրինակ
մանկապուժ է, իր բարակային բնավ չէր հավատա, որ virtually պիտի գնա telemedicine-ով իրեն հիվանդներուն օգտագործել։ Բայց այսօր մի քանի շաբաթվա մեջ արտելադիգա ամեն օրվա իրեն փոս ստացած։ Գրթության մեջ շատ ուսուցիչներ ունեինք, որոնք կգազեին, որ պիտի պետք չունենան իրենք virtual աշխարհի մեջ գրթության որոշ նորություններուն հետևելու, virtual աշխարհը օգտագործելու որպես դասարան, որպես դասակիր, որպես ուսուցիչ։ Բայց այսօր դեսանք որ ամենը կարելի է ամեն կողմ աշխարհի, ինչպես նաև Հայաստանի մեջ, virtual միջոցները մենք պետք է արագ սկսենք որդեգրել եւ տեսնել, որ դա վտանգ չէ շիրակը։ Վտանգ չէ, քանի որ virtual աշխարհը շատ բաց բան է, digital աշխարհն է, transistor-ը, IO watch software-ն է, եւ մենք transistor-ներուն վրա կգրենք, կստեղծենք մեր hardware-ը, կստեղծենք մեր software-ը եւ գամած կհարաճա։ Այսօր ինչպես ես Silicon Valley-ին խոսում։ Silicon Valley-ին ծեվոմը վերջին դասնամյակներում ընթացքին մայրաքաղաք եղած է տեխնոլոգիի, բայց ոչ միակ տեղը։ Մայրաքաղաքն է, քանի որ որոշ թյուրություններ կան, որ ստեղծվեցան, որոշ ջգունություն կա, որ Silicon Valley-ի մեջ ստեղծվեցավ, որ արից կուտա որ լավ հողմը լա ընկերություններու, ստարտափներու եւ միջակ եւ մեծ ընկերություններ զարգելու, մեծնալու։ Այսինքն արիտներ ուրիշ տեղեր սկսած են ունել, բայց նույն չափ չէ ինչ որ Silicon Valley-ի մեջ է, անորոշ դեսանք որ շատ ընկերություններ նույնիսկ որ թուրսը կստեղծվին, ու կան եւ Silicon Valley-ի մեջ եւս գաջին իրենց headquarters-ը Margaret-ը դուպերեն եւ գամած գզարկանա։ Այս ջգունությունը դարիներ ընթացքին փոխվեցավ։ Եվ մեկ բաժանել մեկ ինչպես CS ճիրությունը որ դվինք մենք ընկերություններու, որ կան եւ իրենց բոլոր աշխատանքները ճիրուչամբ են։ Անիկա էկոսիստեմի ստեղծվիլներ։ Առաջին օրը, երբ որ համագարկիչներ ու կոմպյուտեր ընկերությունները սկսան, այդ էկոսիստեմը ստեղծվեցավ։ Էկոսիստեմը ոչ թե միայն տեխնոլոգիստներ ունենալներ, այլ ունենալ հետերնին ֆինանսի մարտիկը ներդրումներ ունենալու պաստապանները, ունենալու հաշվաբանները, ունենալու մարքեթինգի մարտիկը, ուրեմն դարբեր բնակավարները անցի իրավ հետ գործակցելու, բայց ստարտափի օգնելու միտումով։ Ոչ թե ստարտափել օգտվելու, այլ win-win իրավ հետ գործակցելու եւ partnership ստեղծելու միասին։ Այսեր քանիկը գազեն, որ ունենք մենք Silicon Valley քաղաքարին եւ այդ քանիկը գազեստե կամած իր ծևը եւ տալեն ավելի զարգացուց եւ դեղացուց։ Այսօր Silicon Valley-ին դարբեր շերտերի անցավ տեխնոլոգի։ Սկիզբից ինչպես համագարկիչներն էին, վերջի գիտեք networking-ի կոզիկները եկան, Cisco-ները, Juniper-ի պես ընկերություններ զարգացան, վերջի ինտերնետին կալով մենք սկսանք տեսնել on-line աշխարհի հետ մեկտեղ լանանոն social media-ն եւ դարբեր մեդիաներով օգտագործումը մեկ կողմեն, մյուս կողմեն mobile սարքերը, հեռախոսները ինչպես հառաջացան, տաբլետները ինչպես հառաջացան եւ ամեն մեկ դասնամյակ շեշտ այս շրջանի, այս դասնամյակը կբադգանի IoT Internet of Things-ն է եւ Silicon Valley-ի մեջ եւ աշխարհի մեջ ամենտեղ դեսագավոր IoT կամպանիներ գոյություն ունեն այսօր։ IoT-ին Internet of Things-ը, այսինքն դարբեր բաներ, դարբեր կոզիկներ են, որոնք ինտերնետի կապված են։ Այդ կոզիկները իրենց խելացություն դալով բուկան մեզի ավելի լավ օգնելու, գրգին դերգյակը թյուրացնելու, այս բնակավարը դակավին շատ գանուխ վիճակի մեջ է։ Ակին հարաճացման դեղ ունի, մտահղացման դեղ ունի, եթե ուզենք։ Հոս գփորձենք մեր բոլոր ունեցած կոզիկները ավելի խելացի դարձնել։ Մեր առօրյան, մեր մադիդը, մեր ագնոցը, մեր գոշիգը, մեր բաժակը գնան ունենալ քիչիկմա խելացություն, չիպ մավեցնել վան եւ գաբել connectedness, գաբուդալ իրենց, որովհետեւ գավին cloud-ին եւ ունենան դարբեր սերվիսներ մեզի օգտագործելու համար։ Այդիկա գնալ շատ փոքր կոզիկմա, գնալ շատ հարաճացած կոզիկմա, ինչպես մեր ավտոները։ Փոքր կոզիկները այսօր արդեն մեզի շրջաբադ են, այսօր ամեն մեկ անցի մեր շրջաբադի մեջը մոտ 200 չիպ ունի մեր եզերքը, որոնք մեզի օգտակար գլան դարբեր ծևերով։ Մեկը սանանի մեջը, մեկը տելևիզիոնի մեջը, մեկը կոմպյուտերի մեջը, մյուսը ուրիշ տեղում։ Ուրեմն բավական շրջաբադված ենք արդեն դարբեր տեսակի սարքերով, որ մեզի օգնեն եւ անոնք պիտի զարգանան։ Որքան ավելի բարդ կոզիկ ունենան, անքան ավելի խելացություն կուզեն։ Մեր ավտոմեքենաները օրինակ, ավելի խելացություն կուզեն, որովհետեւ մեզի self-driving ինքնավար վիճակի մեջ դնեն։ Ոնց մեր ավտովարելու խելացությունը պիտի հոն փոխանցենք եւ արդեն գնենք։
արդեն 3 սերունդ է որ այդ տեխնոլոգին կհարաճանա եւ այսօր զանազան ավտոներ կան, որոնք իրենց վարելու բավական հմտություն ունին։ Անշուշտ վերջին գերին չենք ասած դեր, որ թողենք որ ավտոն ինքն իրեն երթադերմը պարկնե կամ վերադառնա մեր կողմ, անի պիտի լա 4 տարի վերջ, բայց մինչ այդ դեսագավոր նորություններ մեջ մենք փորձած ենք ապեցնել։ Այսով մենք տեխնոլոգիի ընկերություն այսօր գոչենք ոչ թե միայն անոնք որոնք միայն տեխնոլոգիով զբաղվեն, այլ ուրիշ բաներ ալգնեն եւ տեխնոլոգին իրենց զարգացման միջոցն է։ Տեսլայի վես ընկերությունը օրինակ տեխնոլոգիի ընկերություն գոչենք։ Ինչու՞, քանի որ ավտոյին 50%-ն ավելի իր արժեքին իրեն hardware-ին եւ software-ի մեջ է արդեն։ So գացին որ աստիսագի ընկերություններ պիտի երթալեն զարգանան ավելի։ Uber-ին վես ընկերությունը որ transportation ընկերություն է, բայց գոզազե գույի տեխնոլոգիին, գոզազե software-ը իր զարգացման մեջ։ Այս վերջին դասամյակի մեջ, ինչպես է IoT-ին, այդ խելացությունը smart everything պիտի դամեզի։ Եվ այս IoT-ով պետք է մենք գրնանք մեր առօրյան բավական ավելի զարգացնել։ Այս smart everything-ը պիտի արիտամեզի որ թե խելացի չիպեր ունենանք, թե գավված ըլլալ եւ թե թուսի աշխարհին հետ աշխարհի։ Գավված ըլլալը ինչու։ Քանի որ cloud-ի մեջ մենք կնանք հակին արագ ծևով անել կոզողություններ, բաներ որ առաջ չէին կնարնել։ Օրինակ, անհամար օգտագործենք մենք այսօր արհեստական բանականությունը, artificial intelligence։ Artificial intelligence նոր բան չէ։ 50 տարի առաջ ստեղծված է, մարդիկ կոզածած են, ես իմ ուսմանս մեջ, ասկե 30 տարի առաջ Lisp-ով պրոգրամներ արած եմ, բժշկական հասցելուծելու համար օրինակ որպես project։ Բայց այն ադե, արհեստական բանականությունը չգծավ զարգանալ, չգծավ հարաճանալ եւ լավ օգտագործման մեջ դրվել։ Ինչու՞, քանի որ չունենք արագությունը անելու մեր գործողությունները։ Արագությունը գսպասեր որ լա չիպերով, microelectronics-ով, եւ հիմա որ microelectronics-ը, որ ինքնին ողնահարն է այս բոլոր տեխնոլոգիաների հետևը, քանի որ չիպերն են որոնք ուդամ մեզի եւ հիշողությունը եւ արագությունը եւ գներեն որ մեր գործողությունները գնանք արագ ծավով հասցնել, այս artificial intelligence այսօր չիպերու միջոցով կնենք։ Եթե Tesla-ն գնա այսօր ինքնավար ավտոներ ունենալ, քանի որ իր artificial intelligence-ի չիպերը գնան լավ աշխատել, արագ աշխատել եւ պետք է գածը հայտայտել մեզի։ Անորմալ է որ այսօր artificial intelligence-ը յակի գոչվեցավ եւ այս չիպերու արագացման պատճառով գնա կոծել։ Գիտեք, չիպերը շատ արագ գարաչանա։ Ամեն մեգեստայի մեմը semiconductor-ի կամ microelectronics-ի մեջը չիպերը գրգնեն իրենց արագությունը եւ գեսի գիչեցնեն իրենց չափ, ուրեմն խդացում եւ արագացումը արագ հարաճանա։ Այսօր արդեն մենք 7 նանոմետրով, 5 նանոմետրով չիպերն է որ գնանք artificial intelligence-ի մեջ։ Այս չիպերը բավական մեծիվով տրանզիստորների մեջ են։ Ժամանակին առաջին չիպը որ ստեղծած ենք, առաջին տրանզիստորը որ Bell Labs-ի մեջ ստեղծված է, որ ես արգաշխատեի ժամանակին, հիմա առաջին կոդս Bell Labs-ի մեջ էր, առաջին տրանզիստորով մեկ չիպ շինվեց։ Իսկ այսօրվա չիպը մեջ ունի 17-ին 20 միլիարդ տրանզիստոր։ Բավական մեծ քանակով, որ մեզի արիտ կուտա որ բավական հիշողություն ունենանք եւ բավական computation, հաշվելու կարողություն ունենանք։ Եվ այդ ամենը արագ ծավալում։ Ուրեմն microelectronics-ը գազի որ մեզի համար կարևոր բան է եւ գնանք այդ մեջ մենք մեր մասնակցությունը բերել որպես ստեղծողներ microelectronics-ի կամ որպես օգտագործողներ։ Մեր հարաճադա տեխնոլոգիայի ընկերությունները այսօր որ stock market-ի այսօր առաջին 10 ընկերության մեջ մենք արդեն 5 հատ ունենք ընկերություն որոնք տեխնոլոգիայի մեջ են մեծ մասամբ, ինչպես Apple-ը, Facebook-ը, Google-ը, Amazon-ը եւ այլն։ Ասենք արդեն իրենց չիպեր պատրաստելու մեջ են, քանի որ գտեսնան որ իրենց microelectronics եւ չիպեր ունենալը իրենց հարստության եւ իրենց հարաճացման մեջը կարևոր դեր ունի։ Եվ այդիկա մենք գտեսնանք ինչպես կհարաճանա։ Ոչ թե միայն այս Silicon Valley ընկերությունները, այսօր շատ նույն ընկերություններ Չինաստանի մեջ դեսագավոր ընկերություններ ունենք, որոնք նույնպես իրենց չիպերը գտածեն, այսօր Alibaba-ն իր չիպերը ունի, Huawei-ն իր չիպերը ունի եւ այլն, ամեն մեկը իրեն բարակային ստեղծե իրեն չիպերը եւ իրեն խելացությունը անոր մեջ կներպակի։
ինչու որպեսզի գտնան օգտվել տեխնոլոգիայի լավագույնները։ Այս վերջին շրջանի վերջին ջահրի վիրուսի ցեպազատման աշխատանքի մեջը Չինաստան օրինակ շատ լավ ձևով գծավ օգտագործել artificial intelligence-ը որպեսզի գտնա դերեգանալ ով ուր է ինչպես մեգուսացնեն անցիկը եւ ինչպես իրենց ստիպեն որ ամեն մեկը իր դուներեն դուրս չելա եւ ինչպես գիտնաս քու եզերքի անցերուտ մեջ քանի օքի վարակված են կամ չեն ադինելու համար անշուշտ տեխնոլոգի պետք ունի մեկ օմեն պետք ունեին մեծ քանակով կամերաներ ունենալու քաղաքներում մեջը եւ ժողովրդի քանագին մոտ 25%-ը կամերաներով արդեն հսկված է նույնպես ունենալու շատ զորավոր database Kim բազմություն database-ի մեջ, որովհետեւ ճանչնա մարտիկը եւ այդ թեմքերը ճանչնալով image processing անելով գցան իրենք պարտադել այդ database-ը եւ կամերաներեն եկած բادرները իրարու ճանչնալ անցիկը եւ ադո համեմատ արագ քայլանել անշուշտ ամենը նորը artificial intelligence-ներ եւ ադով գցան բավական հետաքրքրական կոզեր դեսնալ գերգին ընտանիքից վերադառնալով իմ դրաս AI մեջ կաշխատի եւ անցած շաբաթ ճիշտ Berkeley մեջ դասախոսությունը դվավ ճիշտ ասնիչին շուշտե Չինաստանը ինչպես artificial intelligence օգտագործեց եւ հատկապես մի քանի ընկերություններ ունեցած արարկաները product-ները օգտագործեց որովհետեւ գտնա իր մեգուսացումը ավելի զորավոր ծավալներ եւ հաջողցնել գիտենք որ մինչեւ հիմա դի հաջողցիով գտնա հույսով ենք որ աշխարհի մյուս կողմերնալ այդ կամ դեպս ծավալով օգտագործելով Պիտի գնան այս վիրուսի թեմ բայկարել։ Ինչպես չիպերը մեզի համար գայվոր են գրգին, այս AI-ը կամ մյուս գործերը անելու համար։ Չիպերուն յետևը գա չիպ ստեղծելու կարողություն։ Ոսկ ուզեմ արտանալ օրինակ, Synopsys-ին։ Synopsys-ը այսօր թիվ 1 ընկերությունն է, որ չիպ դիզայն անելու, չիպեր նախագծելու, պետք եղած թուլեր ուտա։ Ինչպես եթե դու պիտի նամակ մկրես կամ document մկրես Word պետք ունես Microsoft-ը Word-ի մեջ տնելու քու տեքստը եւ բادرաստելու եւ սփակրելու եւ այլն նույնն ալ եթե չի պիտի ստեղծես Word-ի մեջ ունես Synopsys-ի թուլերը Հոնե որ աշխարհի քրեթե բոլոր չիպերը այսօր Synopsys-ի թուլերով մեջտեղ գուքան ինչու քանի որ եւ տրանզիստորները եւ քիչ ավելի մեծ բլոկները գնանք մենք գանչել edit անել գաբել իրարու եւ այլն նախագծման շրջանին Հետո ղրգել որպես անոք վերածվին սիլիկոնի microelectronics չիպերու եւ օգտագործվի։ Հոսե որ Synopsys-ը իր աշխատանքը Silicon Valley-ի մեջ եւ այս քիչ առաջվա իշած բոլոր ընկերություններով հետ գնե։ Synopsys-ը ադինելու համար անշուշտ Silicon Valley-ի մեջ կաշխատի, բայց ոչ միայն։ Ամեն ունեցած ընկերություններում բես, միջազգային ընկերություններում բես, պետք է մենք ունենանք զանազան գետրոններ այդ տեխնոլոգիան ստեղծելու։ Քանի որ մարտուժը Silicon Valley-ի մեջ բավարար չէ, ոչ մեկի մեջ հավանաբար բավարար չէ։ Պարոն Զորյան, այո, ես ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար, ուղղակի պետք է լքեմ ձեզ, որովհետև պիտի մի ուրիշ հանդիպման մասնակցեմ, ես ներողություն պիտի խնդրեմ, բայց մի բան պետք է խնդրեմ ձեզանից։ Այո։ Եթե կարելի է նաև մեր ունկնդիրները շատ հետաքրքիր կլինի իրենց ձեր հաջողության պատմությունը լսել, հատկապես Հայաստանում, եւ քանի որ հենց արդեն տրամաբանորեն մոտեցաք այդ թեմային եւ նաեւ համոզված եմ պիտի խոսեիք, որ նաեւ Հայաստանում մեծ հաջողություն ունեիք եւ Synopsys-ի եւ ձեր նախաձեռնությունները, պիտի խնդրեմ նաեւ ձեր անձնական հաջողության մասին խոսեք, որովհետեւ մենք ուզում ենք քաջալերել մեր Հայաստանի, մեր քաղաքացիներին, մեր համակարգացիներին, մեր գործընկերներին, ընկերներին, որ իսկապես հաջողությունը հասանելի է եւ ջանք է պետք ներդնել դրա համար եւ գիտենք որ ձեր հաջողությունը իսկապես շատ տեսանելի է եւ հրաշալի։ Պիտի խնդրեմ որ ձեր մասին նույնպես պատմեք մեզ, որը շատ հետաքրքիր կլինի եւ պիտի ներողություն խնդրեմ ձեզ անպայման ուղիղ եթերով կհետևեմ, ես անցնեմ ես իմ հանդիպմանը եւ հետո կզրուցենք։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Ագո։ Այո, եւ հաջողություն ձեր անտիպմանը եւ բոլոր աշխատանքներում մեջ։ Շնորհակալ եմ, լավ է։ Շատ մեսի աշակերտ համար գփորձեմ եւս անդրադառնալ ցեսած գետերում վրա եւ ճիշտ է որ մեզի գբերեր Հայաստան ինչու քանի որ Synopsys-ի մասին որ քիչ առաջ գիշեի թեև Synopsys-ը 60 տարբեր երկրներում է ինժեներինգ խումբեր ունի բայց Silicon Valley-ը վերջ ամենամեծը Հայաստանի մեջ է
Հայաստանի մեջ է ինչու, քանի որ Հայաստանի մեջ մենք կարողություն ունենք լավ միտքեր ունենալու մտածում մեր անձերու մեջը, լավ կարողություն ունենք stable course այտայտելու անցիկը շատ լավ ադատողականություն ունի եւ գնան իրենց թերը լավ գտարել։ Ադիգա ոչ թե ես քանի որ հայ եմ միայն, այլ որպես քանի որ բիզնեսի իմաստով եւ տեխնոլոգիի իմաստով շատ լավ դեր ունի Հայաստանի մեջ գործնել։ Լավ, թե ինչպես ուն հասանք բանաշագային սազին հետևելով շիդագ երբ որ Հայաստանը անկախացավ մենք արդեն ունեինք բավական հաջողակ անցիկ խումբեր, որոնք տեխնոլոգիի մեջ աշխատեին։ Եվ այդ անձերուն եւ խումբերուն հետը գաբահել հաջողեցան անկախությունն ամիջապես վերջ։ Մինչ այդ գալի չէր, քանի որ սովետ շրջանին բագեր։ Ես արդեն աշխատեի տեխնոլոգիի մեջ, բայց չի գծած մինչ այդ իմ գաբերը հաստատ։ Այդ գաբերը հաստատելու թիրությունը ունենալու հետ մեկտեղ պետք ունեինք նույնպես ֆինանսական նեցուկանքնելու օգտագործելու, որովհետեւ անոնք բազաստվին մեծ եւ փոքր ընկերություններ ընդունելու Հայաստանի մեջ եւ արտգործակցությունը սկսել։ Բայց այդ բախուն ես գծացի մել հայկական պայքոզական տամիության HBU-ի օրվա նախագահին Դիգեն Լուի Սիմոնի եւ իր մեխանցելու որ նեցուգանքնի տեխնոլոգիի բնակավարի մեջ աշխատողներում։ Միջայդ ադիգա չեր միջայդ HBU-ն արդեն գոքներ դա բնակավարներու անցերու ֆիլարմոնիկի մեջ նվագողներուն հոակոզության մեջ օգտագործել բաներու եւ այլն դա պեզակիներու մեջ է բայց HBU-ն քիչ մեհերադես լալով որպես կազմակերպություն ինչպես գիտեք աշխարհի թիվ 1 ամենամեծ non-profit ոչ շահբանջո հայկական կազմակերպությունն է 114 տարվա ունի եւ դարբեր շրջաններում դարբեր քրիզերու ընթացքին նախաձեռնած է ծևեր այդ քրիզի ընթացքին օգտագործելու իրեն մշտական պրոգրամներեն զատ օգտագործելու եւ իր ներդրումը այս բարակային հերադեսլալը եւ դեսլական ունենալու օգտագործել քանի որ գսա ես ունենալ որոշ գումար մայջբիեն եւ այստալ հոն ամերիկյան համալսարանի մեջ լաբորատուարը ստեղծել 30 հոգիներ հավաքել իմ բնակավարից մեջ ես մակրոէլեկտրոնիկսի մեջ ուսանած եմ եւ կոդս կնեմ ուրեմն այդ բնակավարի մեջի մասնակիցները գսան հավաքել եւ 2 տարի մը իրենց ֆոնդերը դալ եւ պատասխան որբեսի անգևերջ մեծ ընկերություններ գնանք բերել Հայաստան եւ իրենք պատասխան օգնել այդպես ալիղավ շիդակ ինձ բես ուրիշ տակ սպյուրքեն նույնպես ժամանակի ընթացքին իրենք ամիացան այս նույն աշխատանքին եւ սպյուրքեն բերինք ընկերություններ ես օրինակ AT&T-ին ու աշխատեի ես բերի ծրագրով որ այդ խումբը սկսավ research-ներ հետազոտություններ իրենց which ընկերություններ բերինք ու սկսան իրենք ուղղակի product development-ներ առաջին հանգրվանին ավելի փոքր ընկերություններով վրա հիմնվեցան start-up-ներ որ Silicon Valley-ի մեջ էին եւ գուզեին իրենց կոդի մեկ մասը անել offshore tours-ը փոխանակ Հնդկաստանի եստան, փոխանակ Չինաստանի եստան, կաչալեցինք որ Հայաստան կան։ Եվ այդպիսով բերինք զանազան փոքր ընկերություններ, մեկ Հայաստան կալով եւ Հայաստանի մեջ ստեղծելով start-up-ի culture-ը։ Այդ start-up-ի culture-ը դվավ մեզի լավ արդյունքներ, առաջին դասնամյակը այդպիսի բազմաթիվ ընկերություններ դասակվել սպիրկեն, անցնելու համար հաջորդ անկրվանիմը 90-ական թվականներն անցանք 2000-ին, ուր այդ փոքր ընկերությունները սկսան public եստալ եւ սկսան convil մեծ ընկերություններով գոմե կամ merger-լար մեծ ընկերություններով եւ այդ ծևով մեծ ընկերությունները սկսան պախտունեցան Հայաստանի մեջ գալու հանգած։ Synopsis անոնցում մեկներ։ Synopsis-ը մի քանի տարվա ընթացքին 4 ընկերություններ գնելով գծավ ունենալ Հայաստանի մեջ ներկայությունը։ Նույնպես եկան ուրիշներ, նույնպես եկավ VMware ունեցանքոն, Cisco ունեցանքոն, National Instruments ունեցանքոն, Mentor ունեցանքոն, բազմաթիվ multinational ընկերություններ եկան եւ փոքր ընկերություններով միանալով գցան ունենալ իրենց տեղը Հայաստանի մեջ։ Հայաստանի ասպնակավարը զարգացավ շատ արագ զարգացավ փոքր ընկերություններով, մեծ ընկերություններով եւ սկսան կիմակալ as վերջին դասնամյակին, որ նոր ընկերությունները սկսան ծնել Հայաստանի մեջ։ Ծնել Հայաստանի մեջ եւ այս բարակային հագարագողությամբ
օրինակ Silicon Valley-ն Հայաստան կան, Հայաստանին Silicon Valley կան եւ իրենց մարգետոնները բերեն, կամ իրենց աշխատանքին մեկ մասը բերեն, ընդհանրապես ոչ տեխնիկալ մասը, այլ մյուս բաժինները մարքեթինգի, ֆինանսի մասերը եւ այլն անեն Ամերիկայի մեջ, որովհետեւ հաջողություններով հասնին եւ ընդլայնեն։ Վերջին մի քանի տարիների մեջ ամենք սալ աշխատեցանք, ուրախացանք, ախտունեցանք հյուրընկալելու այսպիսի ընկերություններ Silicon Valley-ի մեջ։ Անուններ եթե դամ պիտի դժվարություններ ամենը հիշելու գնամ մի քանի հատ հիշել, Pixar-ը շատ լավ օրինակ մնե, Jumag-ը շատ լավ օրինակ մնե, Gigi-ն շատ լավ օրինակ մնե, բայց շատ ընկերություններ կան, չդուզեմ շարունակել, կամ վստահ եմ որ պիտի ոմանց մոռնամ եւ սխալ պիտի ամենքն լավ մուտք կոզեցին Silicon Valley, ամենուն հետ ալ կոզակցությունը օգտակար եղավ եւ այդ կոզակցությունը գամած ավելի զարգացավ անոնց մեծ։ Այս շրջանին բախտավորություն ունենք որ եւս ուժ ունենալու այս ֆորմուլայի մեջ։ Սկիզբի որ սկսանք միայն ընկերություններն են ինչպես ընկերության հետ աշխատելով, մասնաճյուղի հետ, իրար հետ աշխատելով, անհատներ սպյուրքեն անոնց հետ կոզակցելով, Հայաստանի դողոց հետ կոզակցելով, բայց ասուկ ամենը գմնային ընկերություններում ձիրի մեջ։ Հիմա ժամանակի ընթացքին սկսանք տեսնել, որ Հայաստանի մեջ մարդուշի բագաս ունենա։ Քանի որ երբ որ շատ ցանկանակ ընկերություններում 850, 950 ընկերություններ ցանկ ստարտափների մեջ լալով այսօր մարդուժի բագաս ունի։ Ուրեմն սկսանք գտական հաստատություններ աշխատել։ Ուրեմն ընկերություններ եւ գտական հաստատություններ։ Շատ ստեղծեցինք մեծ ակերները։ Synopsys-ի իր բարակային ունի Synopsys-ի education program։ 4 համալսարաններով հետ աշխատենք եւ բادرաստենք անցիկ դարեգան 150 հոգի, 130 հոգի գավարդեն իրենց բակալորիոսով եւ մագիստրոսով, bachelor եւ masters եւ գմյանան մեր եւ ուրիշ բոլոր ընկերություններ։ Հիմա ուրեմն գտական հաստատություններում ներկայությունը գարեգր։ Բայց նոհենտիվը չգծավ բավարարել, ուրեմն սկսանք յետև յետալ եւ դպրոցական մագարտագի, ավակ դպրոցներու մեջ գիտական դասընթացներն եւ այլն։ Կոմպակտավորություն ունենք զակերմոնելու Unicomp-ի եւ Vivacelin հետ միասին Synopsys-ը, ուր գծության նախարարության հետ մեկտեղ կոզակցելով բուդանք շերմը գիտական նյութերու եւ գոկնենք դպրոցականները, որ ավելի հետաքրքրվին տեխնոլոգիով եւ ավելի կան այս ընկերություններուն մեջ սրային։ Այդիկա անշուշտ պիտի շարունակվի ժամանակի ընթացքին եւս կտեսնանք որ նոր ընկերություններ կան որ եւ գտական ասպարեզի մեջ կոզակցին որ մեր հետ ուրիշ ճամփամը միայն Երևանով սահման բիլը չէ ատենդարիները իվեր դարբեր մեծ քաղաքներու մեջ Գյումրիի Վանաձորի մեջ դարբեր ընկերությունները սկսան իրենց ներկայությունը գտնալ ոնդերի աշխատուժը բերելով այս բակային Synopsys-ն անցյալ դարի հայտարարեց արդեն ցեզ մեր բակտերիագեն թե Գյումրիի մեջ սկսանք գտական ծրագիրը ոնդերի համալսարանի հետ եւ գետրոմը բանալու բادرաստության մեջ ենք հիմա քիչ մուշացում ունենք այս կորոնաջահրի պատճառով բայց արագ գտնանանք դեպի հոն ուրեմն դրսության մեջ աշխատելը դարբեր քաղաքներ յետալը միջոցներ են այսիգա ավելի աշխույժ ծևով բայց ասոն կրկին գուկային այս երկու ուժերը ընկերությունները եւ ակադեմիա եւ գտական հաստատությունները հիմա պետք ունենք երրորդ կողմի մնալ որովհետեւ ասենք ամենը նպաստ է եւ ասկոզակցությունը իրավետ է միշտ երանգում մնա ասի ուֆորային այդ երրորդ կողմը բեդությունը իր մասնակցությունը գտնապել ժամանակի ընթացքին բերությունը նախքին դասնյակներում մեջ արկել չէր հանդիսացած, բայց մասնավոր ծրագիրներ աչքերը ստեղծած ասոնքներու։ Բացի քիչը armtech-ի մեր նախաձեռնության մեջ իրենց դիտական օժանդակությունը բերին մեր օրվա բերությունը, բայց անգե իվեր ոչ շատ։ Իսկ վերջերս հապողջենեն վերջ դեսանք որ տեխնոլոգիան արդեն առաջին գարկի վրա եղավ որպես թիվ 1 industry-ին Հայաստանի մեջ բանվաշաբեդի սածով եւ կոզով եւ դեսանք որ նախարարություն ունեցանք բանվաշագյան չփախտապարի մահոց չէ բայց ինքը ունեցավ շատ մեծ դեր բեդության մասնակցությունը բերելու այս Հայաստանի մեջ ունեցած մեր տեխնոլոգիական բնակավարի մեջ որոդի մեջ եւ հիմա ունենք դարբեր ծրագիրներ
նախարարությունը Հայաստանի մեջ ունի դակեր ծրագիրներ, գիտեք բոլորը տեղյակ եք, եւ նույնպես սկսանք հատմը նոր ծրագիրը Հայաստանի նախարարության եւ Silicon Valley մեջ ասպարակային HBU Silicon Valley, HBU-ն գրգին իր Silicon Valley մասնաճյուղով դաստիարակ դարիներ որ օգտակար գլար եւ Silicon Valley-ն Հայաստան կացողներուն եւ հագագության պեգոներուն, բայց առանց գավաճան հետ հադուկ ծրագիր ունենալու։ Հիմա վերջին այցելությունը որ ունեցավ մեր վարչապետը Հայաստան, ստորագրեցին համաձայնագիրը նախարարության եւ HBU Silicon Valley միջեւ եւ ասո պիտի սկսենք, արդեն սկսանք կոզացել ծրագիրը որ գոչվի հայկական virtual bridge, հայկական virtual գամուշ։ Ուրեմն այդ գամուշը երկու ուղղությամբ գամուշ ունի, բայց ավելի շատ շեշտ պիտի տնենք Հայաստանին թեպի Silicon Valley եկող ընկերություններուն աջակցելու զորացնելու վրա։ Այդ աջակցները զորացնելը պիտի լան հատկապես մի քանի բաներու մեջ, պիտի լան իրենց եթե գանուխ ընկերություններ են իրենց դալու այդ գանուխ ընկերություններու incubation-ի աշխատանքը եթե արդեն քիչ մասնացած ընկերություններ են բայց Հայաստանի մեջ միայն հաջողած են բերելու Silicon Valley-ի մեջ եւ իրենց դալու այդ զարգելու acceleration-ի կարողությունը եւ adonk են տասներով եւ կոզնական քայլերով եւ ցանցով ցանցը եւ գաբերը այս բաներու մեջ շատ կարեւոր են անոմայով գաբուշ դրազեն կանոնը kind of networking-ը մեզի բավական արիթմետիկա անցիկի իրարու հետ գործակցել։ Ուրեմն մեկ դավա մեջ մենք միլիոնանք դասնյակներով ընկերություններ ու ներկայացուցիչներ որ պիտի Հայաստան կան, անոնք փոքր եւ միջակ ընկերություններ են, միայն founder-ները, միայն CEO-ները չեն, այլ էկոսիստեմն է որ մենք պիտի host ունենանք, անցիկ պիտի մարքեթինգի մեջ, sales-ի մեջ, finance-ի մեջ եւ այլն, եւ անոնց պիտի փորձենք մենք դալ այդ ցանցը որ անհրաժեշտ է։ Քանի որ հոն նախադասենք որ մատիկ իրավ հետ կոզակցել պետք։ Մեզ հիմա պետք է լավ հիշենք որ ստարտափները թեև շատերը մեկ օքիով եւ օքիով սկսին, բայց ստարտափի մահաճողության համար teamwork պետք ունի, անցիկը իրավ հետ կոզակցին։ Թե կամպանիի մեջ աշխատողները, թե իրենց եզերքի էկոսիստեմին հետ այդ թիմի աշխատանքը շատ կարեւոր է։ Ուրեմն Հայաստանի կոլեգներուս համար այդ գոչը որ ինչ որ ունենք teamwork-ով ունենք եւ փորձենք ոչ թե միայն ցերներեցները, այսինքն entrepreneur-ներուն վրա շեշտ տնել, այլ ընդհանուր թիմը եւ ընդհանուր թիմը զարգացնելու համար աշխատին, որովհետեւ գնանք մենք մեր այդ network-ը սորացնել։ Մեր network-ը բավական մեծ է։ Մեր network-ը ցույցի աշխարհին հետ բավական մեծ է։ Հայաստանի մեջ կփորձենք տարբեր կոնֆերանսներ ստեղծել, ադարիտներով բերել մասնակիցներ որ աշխատին հետենից, անցյալ տարի հիշեք ունեցանք Silicon Mountains աննով կոնֆերանսում, ունեցանք WCIT եւ ուրիշներ։ Silicon Mountains-ը դարեգան իվենթի վերածվեցավ եւ իրենցանք հաջորդ հանգրվանները։ Հաջորդ աշնան պիտի լա ու բավական մեծ թիվով դուսի մասնակիցները պիտի բերենք Հայաստան, որովհետեւ իրենց մասնակցությունը բերեն։ Մինչ այդ այս կանան շրջանի պիտի փորձենք online ծավալով Silicon Mountains-ի թափտալ, որովհետեւ online մասնակիցները դուսեն եւ Հայաստանի իրար հետ գնան այդ գամուշ ունենալ այդ կոզակցությունը։ Հիմա այս գամուշը որ Armenian Virtual Bridge-ը քիչ առաջ CBD-ն է, հատկապես տեխնոլոգիի բնակավարի մեջ։ Բայց մենք հայերս աշխարհի մեջ սփռված ենք, թեև ճշմարտ բաժաներով։ Բայց ամեն երկրի մեջ կգտնվենք, որ առավելություն ունի։ Բայց շատերը իրենց գաբը ժամանակի ընթացքին գտեցնեն, ժամանակի ընթացքին գխզեն հայությունեն, քանի որ զորավոր գաբ չեն հաստատած։ Գաբի անհրաժեշտությունը միշտ կա։ Եվ այդ գաբի պատճառով գնանք մենք մեր հայության մեծ մասին հասնին եւ գաբել մեր ցանցին։ Հայկական ցանցը, ուր գնա սպիրկը իրգարկին իրարու հետ եւ սպիրկը հայրենիքի հետ ունենալ շատ լավ համակոզակցություն։ Այդ գաբին connectedness բանջ կգա։ Այսօր տեխնոլոգին մեզի համար նվերմն է։ Մեզի բես սփռված ասկի համար շատ լավ նվերմն է։ Եվ այսօր կան collaboration-ի դեպեր միջոցներ, որոնց մոտ գնանք մենք այդ գաբը հաստատել։ Այդ քիչիկ մի եւս զարգացնելու համար մենք անցյալ աշնան ծրագիրը հայտարարեցինք եւ Հայաստանային WCIT ընթացքին երեք ուրիշ co-founder-ներով հետ իմ հետ co-founder-ները Սերժ Տանկյանը, Էրիկ Իսրայելյանը
Ալեքսիս Օհանյանը եւ ես High Connect անունով ծրագիր հայտարարեցինք։ High Connect-ը գրգին Փարիսիական ծրագիրն է, որ գուկա անգամ եւս մեր բոլոր հայությունը, ոչ թե միայն սպիրկի, ոչ թե միայն հայրենիքի, այլ մենք դիտենք հայությունը որպես global հայություն, մեկ ազգ, այդ մեկ ազգի անհատները իրավ մոդեցնելու, իրավ կապելու։ Այդ մեկ ազգի անհատներու մեջ նոր խմբավորումներ, նոր կոզակցության միջոցներ ստեղծելու եւ այդ ազգի անհատներու մեջը ստեղծելու նորարության դեղ։ Այսինքն non-profit ծրագիր միտիլա եւ այս non-profit ծրագիրը պիտի դա մեզի կոզակցության բոլոր tool-երը, միջոցները, software-ը առանց փոխանցագություն դալու։ Փոխանցագությունը դուք պիտի ստեղծեք։ Ամեն մեկը իր բնակավարի մեջ է։ Ուրեմն հոս միայն տեխնոլոգի network-ը չէ, միայն տեխնոլոգի վերաբերյալ գամուճը չէ, այլ գամուճներ են բոլոր ասպարեզներում մեջ, բոլոր բնակավարներում մեջ, որ այդ պիտի դան բժիշկները այդ կոզակցին, պաստապանները այդ կոզակցին, թղթակիցները այդ կոզակցին եւ այլն։ Ուրեմն High Connect-ը սպասվի որ այս ու երկրորդ կեսին մեջտեղ կա եւ մեզի արիթ դա որ այս global ցանցը զորացնենք։ Այսի մեզի արիթմն է մեմ եւս պաստելու որ վերաբրո ասկմնենք որ այո դժվարությունները անցած են, բայց միշտ փորձած ենք global network-ով աշխատել։ Նույնիսկ այն adem որ հասցեր չունեինք, այն adem որ մեդաքսիա ջամփուն վրա էինք, մեր global network ունեինք։ Ասիայի խորերը, մինչև Եվրոպայի ծայրերը շատ լավ ուսումնասիրված նյութ է, ուր գցանք հայկական global ասկմը բաբաներ եւ իրավ հետ կոզակցությամբ իրազորացնել։ Հիմա այդի փորձենք այդ մեկը անել, բայց պետք է մենք անոր մեջը մենք մեզի լավ հայերը փորձենք բահել։ Հոն հայաբաբանում ուկա որպես կարևոր աստակ ոչ թե Հայաստանի համար ասպարակային, այլ սպիրկի հայության համար։ Անոր համար է որ մենք դարիներ առաջ, 15 տարի առաջ ստեղծեցինք Armenian Virtual College։ Գրգին HBU-ի նախաձեռնություն, HBU-ն նորեն իր դեսլական ունենալով թեպի e-learning, դեսնալով որ e-learning-ը կարևոր թե պիտի խաղա աբակային, հիմա այսօր դեսնակ որքան կարևոր թե խաղա որ այս ճգնաժամի մեջը, բայց 15 տարի առաջ ադիգա դեսանելի չէր։ Բայց այդ աշխատանքը սկսանք HBU Silicon Valley-ին, ընդհանուր global HBU-ն ադոլնեցու կանգնեց, նյութական հատուցումը տվավ եւ իրեն միջազգային ցանցը դրամացրեց։ Այսօր 15 տարի վերջ այդ քաղաքարի սկսել են 2004-ին, այսօր ունենք բավական մեծ դարազություն, բավական մեծ ներկայություն մեր եւ Հայաստանի եւ Սպիրկի համայնքներում մեջ։ Ունենք հազարավոր անձինք, որոնք կմասնակցին այս ծրագրին եւ այս դասնյակ հազարներով անձինք կմասնակցին այս ծրագրին, ավելի քան 25000 հոգի եւ գնեն նյութեր, որոնք այս բարակային հայկական նյութեր են։ Ինչու՞ կամ ուզեցինք մենք մեր հայկական heritage ժառանգությունը, մեր հայկական մշակույթը, պատմությունը, լեզուն, մեր հայկական ինքնությունը բահելու համար դանք նախ դերակցություններ, որակավոր դերակցություններ եւ դերակցություններն զատ դանք նույնպես գաբը։ Ուրեմն Armenian Virtual College AVC-ին ինչ եղավ հաստատությունը, որ գուտա որակավոր դերակցություններ հայության հայկական ինքնության մասին եւ գաբեր հայերու միջև։ Ուրեմն քիրք միջև որ միան գարտած, այլ դբրոց մնե ու անտիկ իրավ հետ կաշխատի։ Գիտեք մենք դբրոց կերտան, քանի որ ոչ թե միան գսովորիկ նյութերը, այլ իրավ հետ կոզակցիլ կունենանք։ Մեր մանուկ դարիքեն իրավ հետ կոզակցելու, ուսուցիչներ կոզակցելու այսօր e-learning-ը զարգացումները վստահ որ ամենք կտեսնանք, e-learning-ը 2000-ը մինչև այսօր 900 անգամ ինքնինքը 900 դոգոսով ինքնինքը բազմապատկած է, այսօր բավական մեծ ինդուստրի է, երկու տարի են պիտի ունենանք 250 միլիարդ արժեք ունեցող ինդուստրի e-learning-ի մեջ, հակի մեծ քանակով ուսանողներ e-learning-ի ետևին այսօր բոլոր երկրներում մեջը, ABC-ին ճիշտ նույն բանագներ e-learning-ը դալով այս բոլորին, բայց ոչ թե որպես քիրք, այլ որպես դպրոց։ Որպես դպրոց սել է գաբե անցիկը եւ գուտա դերակցությունը։ Այս կորոնայի ճգնաժամի ընթացքին գրթության նախարարը բան Արայիկ Ավանեսյանը ինձի հետ կապահեց եւ գսանք մենք հadoop ծրագիր ստեղծել, մենք ծրագիր ստեղծեցինք, որում միջոցով գսանք բանաշինի ասած
գեդերուն առաջ կառնել եւ զամաթը ABC փոխանցությունը ծրիապար բոլոր հայության հատկապես Հայաստանի դպրոցներում մասնագետներուն եւ դա զակիրմը որոն անունը ABC Learning Zone ABC Learning Coding որը ինքնամեգուծացման մեր այս շրջանին ու դա մեզի լավ գարիչումը սովելու մեր հայկական նյութեր ասպարակային սովելու մեր ժառանգությունը ամեն օր այցելելով դերմը ամեն օր ջանչնալով նշանավոր հայումը ամեն օր մշակույթի որոշ բնակավար այցելելով եւ ունենալով ոչ թե միայն մեր գաստալիկը ցիդելիկը մուլտիմեդիա շարժուն գերբով քույներով 7 դատել լեզուներով այլ եւ ունենա գաբ meetup գենտանի բահմը գենտանի հանդիպումի ժամանակը ուր գխոսի իրեն բես այդ անձը իրեն բես ուրիշ մասնագետներով հետ իրեն ուսուցիչի հետ նույնպես որոնք միասին գնան ադնյութը վերլուծել եւ իրենց աս մեգուսացած բահին թե լավ դերակցություններ հավաքել թե լավ նոր հարաբերություններ մշակել գտությունը իսկապես կարևոր բան է բոլորիս համար ես հորմես լսած եմ որ գտությամբ չենք բավարարի դրոսի մեջ համասարանի մեջ այլ մեր ամեն մեկ դարի մեր կյանքի մեջ նորություններով շրջապատված ենք պետք է մենք մեզի զարգացնենք մենք մեզի զորացնենք գտությունը վերջացող բան չէ բոլոր բնակավար ուր որ աշխատենք հատկապես տեխնոլոգիայի մեջ անդադար ուսանող ենք եւ անդադար վիդիսով եւ այսօր այդ գարիչությունը շատ ավելի մեծ է այսօր եթե մենք մեր դուներում մեջ սահմանված ենք շատ ավելի ժամանակ ունենք եւ գարիչությունը ունենք այս տեխնոլոգիան մաքսիմում օգտագործելու լավագույն ծավալ օգտագործելու որովհետեւ մեր դերակցությունները մեր գիտելիքները զարգացնենք բայց միայն ադիգա չէ միայն մենք դուներալով e-learning պիտի չնենք միայն անշուշտ մեր կոզերում մեր կարևոր մաս բիդնենք եթե գնանք ունենալ եւ ավելի կարևորը մեր հարաբերությունները բահելու մեր հարաբերությունները զարգացնելու մեր հին ընկերներուն եթիշելու մեր նոր ընկերները ստեղծելու զարգացնելու այդ connectedness-ը շատ կարևոր բան է այդ connectedness-ը այսօրվա թեմասը bridge այդ bridge-ը երկու ուղղությամբ bridge է այդ bridge-ը թե գաբվիլ է թե փոխանցություն գրգել է այդ bridge-ի միջոցով ուրեմն թե անցերու հետ գաբվիլ թե որակավոր հարաբերություններ ունելու երբ որ դունենք բայց երբ որ դունենք պիտի փորձենք լուրջորեն մենք մեզի ապահով բահել մենք մեզի լավ դիսցիպլինի մեջ դնել եւ փորձել անշուշտ արդյունաբերել մեր այդ ժամանակը համբերություն ունենալ բայց նույնადեն առողջանալ մեր բազակները անել մեր յոգաները անել մեր ընկերներուն հետ կոզակցի մեր հաջելի բահեր ունենալ եւ նույնadեն ինչու՞ չէ մաքսիմում օգտագործենք հաջելին եւ օգտագարի լավ բալանսը իրար հետ բահելու համար այսքանով ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ փակել իմ զրույցս Merci.